Տերևս այս պահին այսքան նշանակալից է։ Շատ շնորհակալ ենք։ Պան Խուշուդյան, ձեզ ուղեմ հաջորդ հարցս։ Հանրության վստահության տեսանկյունից ի՞նչ խնդիրներ եք դուք տեսնում համակարգի նկատմամբ, միաժամանակ հասարակական կազմակերպությունները ինչպես կարող են նպաստել հանրության վստահության բարձրացմանը։ Շնորհակալություն։ Ես ուսումնասիրեցի արդյունքները 5-ամյա ազդարման համակարգի ներդրման և տեսա, որ բավականին ցածր տոկոս է կազմում քրեական գործերի հարուցման տոկոսը ազդարման ընդհանուր թվերի մեջ։ Ես իհարկե ընդունում եմ պարոն Կարապետյանի այն դիտարկումը, որ կան բազմաթիվ ազդարման դեպքեր, որոնք կապ չունեն տվյալ համակարգում նախատեսված դեպքերի հետ, բայց այստեղ մենք պետք է ելնենք նրանից, որ մենք չպետք է սպասենք մինչև մեր հասարակությունը իրավական գիտակցությամբ այնքան բարձր ցուցանիշներ գրանցի, որ մենք կարողանանք այդ տոկոսը նաև որակի հետ զուգահեռ, ազդարման որակի հետ զուգահեռ նաև ավելացնել և քրեական գործերի վարույթների տոկոսը ավելացնել։ Այստեղ ես կարծում եմ, որ մենք պետք է գանք հակառակից, այսինքն նաև օրենքում համապատասխան ազդարման մասին օրենքում համապատասխան փոփոխություններ մտցնելով ավելի ակտիվ դերում դերի մեջ բերենք իրավապահ համակարգը, չսպասենք միայն ուրեմն այն ձևակերպմամբ ազդարման ընդունմանը, ոնց որ գրված է, սույն օրենքով նախատեսված կարգով բարեխղճորեն հաղորդում է տեղեկություններ և այլն, հա, այլ նույնիսկ հրապարակային հաղորդումները, որը որ նաև քրեական օրենսգրքով են նախատեսված, մենք համարենք ազդարման դեպքեր և իրավապահ մարմիններ իրենք գնան ուսումնասիրեն, թե հաղորդման մեջ որ դրույթը, որ մարմնին պետք է հասցեագրել։ Օրինակ, ես իմ փորձով կարող եմ ասել, ես մի շարք հաղորդումներ եմ նվիրել, հեռուստահաղորդումներ, հա, տարբեր այսպիսի գործերին, կոռուպցիոն գործերին, ժամեր տևացող հաղորդումներ, որոնց վրա ամիսներ եմ բառացիորեն ծախսել, նույնիսկ կարող եմ ասել, համարյա քնչական գործողություններ եմ վարել, եթե կարելի է այդպես ասել, հանդիպել եմ վկաների հետ, գրանցել եմ տեղեկություններ, համադրել եմ, վերլուծել եմ և այլն, բայց այդ հրապարակումից հետո ինձ որևէ իրավական մարմին չի դիմել։ Այսինքն ես պետք է նաև այդ ամբողջը առանձնատեի, տեսնել, որը պետք է գնա քնչական կոմիտե, որը պետք է գնա հակակոռուպցիոն մարմիններ, որը պետք է գնա բարեվարկության, էթիկայի և այլն, որը որ ճիշտ ասած իրավապահ մարմինների գործն է, եթե ամեն քաղաքացի իմանա, որ այդքան մեծ բարդ աշխատանք իր վրա պետք է դրված լինի, ինքը արդեն կդառնա քնչական մարմին, ինքը հենց այդտեղ մոտիվացիան, ձեր հարցի պատասխանը, մոտիվացիան բավականին կարող է պակասի քաղաքացու մոտ։ Մենք հասկանում ենք իհարկե, որ մշակութային նաև բարիերներ կա և 5 տարի առաջ սոցիալարցում, ես ուսումնասիրեցի, սոցիալարցում էր արվել, ընդամենը 5-6%-ներ պատրաստ եղել ինքը ազդարարել, չնայած 57%-ը, սոցապնախարության հարցման մասն եմ ասում, 57%-ը դրական է համարում ազդարում, այսինքն ասում է լավ է, որ ազդարում է, բայց ես չեմ ազդարում։ Այդ մշակութային բարերները իհարկե պետք է հաղթահարվեն կրթության, մշակույթի և շատ լավ է, որ ներգրավել է նաև կրթության նախարարությունը այս հարցերում, որտեղ առանց այդ արմատական խնդիրների լուծման մենք չենք կարողանա հասնել մեր նպատակին այս ազդարման համակարգի արդյունավետության տեսակետից։ Ես նաև ուզում եմ շնորհակալություն հայտնեմ հատկապես իրավաբանների ասոցիացիային, Հայաստանի իրավաբանների ասոցիացիան, որը ակունքներում է կանգնած այս համակարգի ներդրման, և նաև հիմա, որ մտնում ես որոնման համակարգ, անդա տեսնում ես իրավաբան նետով է գալիս որևէ ինֆորմացիա այս ազդարման վերաբերյալ։ Ես այստեղ ուղղակի կուզենայի այս նոր կոալիցիան, որ ձևավորվում է, ուշադրությունը հրավիրել իրենց, որ պետք է նաև ներգրավել կարծիք ձևավորողներին այս համակարգում, որտեղ մի կարծիք ձևավորողի մի հարցազրույցով կարող է այնքան մարդ տեղեկանալ այս համակարգի մասին, ինչքան ես հաշվեցի ամբողջ այդ միջև հիմա եղած ինֆորմացիաները եղել է, իսկ ընդեղ ցավոք սրտի մի քանի 100 կամ մի քանի 1000 դիտումներ ունեցող ինչ-որ նյութեր են, էլի շատ կարևոր որակյալ նյութեր են, բայց դե պետք է դա պրոմոտ արվի, այսպես ասում են, այդ առումով մենք ունենք 10-20 այսպես առանցքային կարծիք ձևավորողներ, որոնց հետ կարելի աշխատել և շատ ավելի արդյունավետ դարձնել այս համակարգը։ Եվ երևի այսքանով ամփոփեմ և սպասեմ ձեր մյուս հարցին։ Շնորհակալ ենք։ Քանի որ նշեցիք, որ կրթական միջոցառումները կարևոր են, մեկ նախադասությամբ տեղեկացնեմ, որ մշակվելու են